इसके मैं भाई मैं भरा फिर इंट्री गया छे काराम छे आनंद जय भगीदम चार एक सी जी मैं बोले Get me some money. Բարև ձեզ, բարև ձեզ։ Կայսպիսի մի ասացվածք շունը մարդու բարեկամն է։ Մենք համաձայն չենք այդ ասացվածքի հետ, որովհետև շունը մարդու բարեկամը չեն, քանի որ մարդու եւ շան միջև կան բազմաթիվ տարբերություններ։ Օրինակ մորկուրի տղու անունը Ջեկո չի լինի։ Հորոխբերդ կյանքում ոսկոր չի պահի վերմակի տակ։ Քերիդ լողանալուց հետո կյանքում չի գա զալի մեջտեղը իրան թապտա։ Երեք հետ որ տականի չես տանի գլուխը մցնես ավազների մեջ։ Պապուտ որ հաց ուտելուց մոտիկ գազ չի կծի։ Տատը որ կատ ուտենա չի գժվի։ Քավորը որ քես տենա ուրախությունից փոչը չի խաղացնի։ Մորկուրի թե որ քայլելուց ելնես ոչ մեկ չի մոտիկանա հարցնի ես ինչ պարոդայա ու սկսի մորկուրից սիրել։ Հորկուրի տղու ականջի հետևից տիզ չես հանի։ Ավտոյով տեղ գնալուց քերիտ լեզուն դուս գցած գլուխը պատուանից չի հանի։ Բաժանագիտ հետ որ գնաս Կորեա չեմ բռնի բաժանագիտ ուտեն։ Ու խաղալի քերու տղա չես ունենա որ դնես ավտոյի բարդաչոկի վրա որ վիզը շարժի։ Շնորհակալություն, Չարլզ։ Get me some money.